Սիրելիներ, ընդամենը մեկ բան կա, որ խաղող մրգի մեջ համարվում է մարդու համար մի քիչ վնասակար, դա ձայնն է, եթե մարդը երգող է, այո, դա այդպես է, բայց մնացյալի մասին մենք հենց հիմա կպարզենք, որովհետև ունենք մի նոր էջ, որը կոչվում է օգտակարը, եւ այդտեղ մենք ներկայացնենք այն, ինչ իսկապես օգտակար է, երբ մենք օգտագործում ենք խաղողը, բարեկամներ, ամենագեղեցիկ մրգերից մեկը։ Համաձայն եմ։ Հաղցր եւ հյութը խաղողն ամենահամեղ մրգերից է, որի օգտակարության մասին գիտեին դեռևս հին Հունաստանում։ Նրանք մի շարք հիվանդություններ էին բուժում խաղողով։ Հետաքրքիր է, որ խաղողը աշխարհում աճող բոլոր բուսատեսակներից ամենաշատ ենթատեսակներն ունի՝ մոտ 8000։ Ընդ որում յուրաքանչյուր տեսակն իր անունն ու օգտագործման ցուցումներն ունի։ Օրինակ, կանաչ խաղողի հյութը նպաստում է դիմադրողականության բարձրացմանը, առողջություն եւ էներգիա է տալիս։ Իսկ մուկ տեսակի խաղողի հյութը հակաուռուսկային ազդեցություն ունի։ Այն նաև խթանում է ուղեղի աշխատանքը եւ դրական է անդրադառնում տեսողության վրա։ Ինչ վերաբերվում է կարմիր երանգների խաղողին, ապա այն հզոր հակաբակտերիալ ազդեցություն ունի, ինչի շնորհիվ օրգանիզմը պաշտպանում է մի շարք վիրուսներից եւ մակաբույծներից։ Խաղողը օգտակար է սրտին, այն կանխում է թրոմբների առաջացումը եւ սրտի նոպաները կանխող հիանալի պրոֆիլակտիկ միջոց է։ Բացի այդ, ամրացնում է արյունատար անոթների պատերը։ Խաղողը հարուստ է հակաօքսիդանտներով, որոնք պայքարում են ազատ ռադիկալների դեմ եւ դանդաղեցնում ծերացման գործընթացը։ Լավացնում է դեմքի գույնն ու մաշկի որակը, օգնում է հաղթահարել հոգնածությունը, այն օգնում է կարգավորել նյարդային համակարգի աշխատանքը, վերականգնել ուժերը, բարձրացնել աշխատունակությունը։ Հիանալի միջոց է քրոնիկ հոգնածության դեմ պայքարելու համար։ Բացի այդ, խաղողը մաքրում է օրգանիզմը, հեռացնում ծանր մետաղներն ու նույնիսկ ռադիոակտիվ միացությունները։ Խաղողի սերմերից ստացված յուղը ամրացնում է անոթների պատերը, վերականգնում է արյունաբեր երակների առաձգականությունը, վերացնում է ոտքերի այտուցվածությունը։ Այս բոլոր օգտակար հատկությունների կողքին նաև հակացումներ կան։ Խաղողի չափից ավելի օգտագործումը բարձրացնում է արյան մեջ գլյուկոզայի մակարդակը։ Այսպիսով, այն պետք է սահմանափակվի այնպիսի հիվանդությունների դեպքում, ինչպիսիք են շաքարային դիաբետը, ճարպակալումը, ինչպես նաև արյան բարձր ճնշումը կամ լյարդի ցիրոզը և կարիեսը։ Խորուրդ չի տրվում խաղող ուտել ստամոքսի և 12-մատնյա աղիքի խոցային հիվանդությունների սրման շրջանում։ Ցանկալի այս մրգատեսակից հրաժարվել նաև երեկոյան ժամերին, քանի որ այդ ժամանակ ինսուլինի արտադրությունն օրգանիզմում նվազում է եւ մրգերը, մասնավորապես խաղողը, մարսելը դառնում է ավելի դժվար։ Արմինե Բրսոյան, Բարև Երկիր։